Նախ փաստաթղթերի մասով արդարացվել եմ հենց նույն դատարանում անմիջապես։ Իսկ ոչ, այդ մեղադրանքը միանգամից դուրս է եկել եւ ընդհանրապես արդարացվել եմ 3 տարի առաջ դատարանում այն հիմքերը, որոնք ներկայացվել են այդ ժամանակ, դատիա չեն էլ եղել։ Այսինքն որևէ հիմք չկար ինձ ազատազրկելու։ Դա 3 տարի առաջ է եղել, ես բողոքարկել եմ, գլխավոր դատախազությանն եմ դիմել, իրենք դիմել են վճռաբեկ դատարանին, դատարանը նորից լսել է գործը։ Եվ ես ունեմ արդարացման որոշում։ Ինչ վերաբերում է չծառայելուն, ես ճեմարանում սովորելու բերումով միանգամից ազատվել եմ ծառայությունից։ Ուղղակի ճեմարանը շուտ եմ ավարտել։ Եվ իրավունք չունեի վայենկամատին տեղյակ չպահել, որ ես շուտ եմ ավարտել, ինձ տարեք։ Դա էլ չեմ արել, որտեվ ես արդեն արտերկիր էի մեկնել, Միացյալ Նահանգներ էի մեկնել եւ Հայաստանում չեմ եղել, որպեսզի տեղյակ պահեմ։